հատկացվի հայ զինվոր ֆոնդին։ Բարև ձեզ, նորից կրկին հանդիպում ենք այս անգամ արդեն Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարության տաղավարում։ Սա մեր երկրորդ հաղորդաշարն է արդեն, ուրեմն անցած հաղորդաշարից մենք ունեցանք բազմաթիվ արձագանքներ, ինչի համար շնորհավորում եմ մեր ժողովրդին եւ կարծում եմ դեռ աշխատանքները շատ պետք է տարվեն, այդ արձագանքները շատ ավելի լինեն, որովհետեւ այնպիսի մի նպատակ ենք մեր առջեւ դրել, որը պետք է բխում է մեր ամբողջ ազգի իղձերից, որն է դա մեր հողերի վերադարձն է, մեր հողերին տիրանալը եւ այդ պահանջատիրությունը, որը մենք պետք է ցուցաբերենք։ Իհարկե այս ճանապարհին մենք կունենանք հորետես մարդիկ, սակայն ինչպես ասացինք, ինչ որ մի կառույց, ինչ որ մի կազմակերպություն այս գործընթացը պետք է սկսի եւ առաջ տանի, ինչը արդեն իրականություն է եւ դա կատարվում է։ Այսօր կրկին մենք կներկայացնենք ձեզ մեր պատգամավորներին, խոսքը կտակ իրանց եւ կրկին կներկայացնենք մեր ծրագրերը եւ այն հարցերը, որոնք ձեզ հուզում են, դուք կարող եք զանգահարել հեռախոսահամարը տեսնում եք, սա լայվ հաղորդաշար է եւ սիրով ուզում եմ ներկայացնել արդեն մեր խորհրդարանի պատգամավորի տեխնացու, ձեր քաջ, ծանոթ եւ սիրելի, խնդրում եմ ցուցադրել Արաքսի Վարդերեզյանին։ Արաքս ջան, բարով ես եկել մեր հաղորդաշարին եւ կարծում եմ մի երկու խոսք դուք ունենաս ասելու մեր հեռուստադիտողին։ Շնորհակալ եմ, այս հարցը պատմական Հայաստանի այս տարածքները 103 թե 104,000 քառակուսի 599, դա չէի հիշում, երբ առաջին անգամ 20 եւ տարիներ առաջ կարծես մեր ընկերների շրջապատում խոսվեց այս մասին, սիրտս ծուլ եղավ, ասում են այդպես, որտեվ ես ինքս վասպուրականցու, վանեցու, էրզրումցու, սեբաստացու, զավակ, թոր եւ այլն, այսինքն պատմական Հայաստանի քոքից ելած ընտանիքի անդամ եմ։ Ուրեմն երբ առաջի անգամ լսեցի, որ եղել է Սևրի դաշնագիր, ներողություն, Սևրի դաշնագրը ուրեմն բոլոր արաբական երկրները անկախացել են եւ 20 թվականի նոյեմբերի 22-ին որպես իրավական դուք ուղղեք ինձ, եթե հանկարծ ես սխալվեմ, որպես իրավական պետություն այն ժամանակ Ամերիկայի Միացյալ Նահանգները Woodrow Wilson-ի, այսպես կարելի ասել, կնիքով հաստատվել է այս դաշնագիրը։ Woodrow Wilson-ի չէ, պետության մեծ կնիքով։ Այն էլ պետության մեծ կնիքով, այսպես բարեկամներ։ Ուրեմն ես հասկացա, որ սա չափից դուրս այժմեական է։ Եվ այս դաշնագիրը երբեմն կան հորետեսներ, ինչպես դուք ասեցիք, որ խոսում են այն մասին, որ ստատուս քվո է, 100 տարին անցել է։ Who cares 100 տարին անցել է, թե չի անցել։ Ես իմ պատմական հայրենի հողերս եմ ուզում եւ իմ երկիրն եմ ուզում։ Այն ինչ որ Լենին եւ Աթաթուրք տեղի ունեցած հարաբերությունների եւ այլն գործարքի հետևանքով մեզ խաբել են ժողովուրդ, ստել են, մեզ խաբել են բարես լայն մասով։ Ես անարգված եւ խաբված եմ զգում որպես հայկին, որ եղել է իբր թե Լոզանի դաշնագիր եւ Լոզանի դաշնագրի այդ ժամանակ այս Սևրի դաշնագիրը չեղյալ է համարվել եւ Հայաստանը խորհրդային Հայաստան այն ժամանակ, որ իհարկե ոչ մի իրավունք չուներ, մի կերպ պաշտպանում էր իր գոյությունը իր հայրենի հողի վրա, բոլշևիկյան Հայաստանը լռելով կուլ է տվել, սա որպեսի գոնե հարատևի իր մի քանի հազար քառակուսի կիլոմետրով եւ մի քանի 100,000 ազգաբնակությամբ, բայց այդ ժամանակները անցել են։ Այդ ժամանակները անցել են եւ մենք, տեսեք, այսպիսի ստորագրահավաք ենք սկսել մենք ազգով։ Շատերին ես դիմեցի, անմիջապես ստորագրեցին։ Որոշներ ինձ հարցրեցին, դե լավ է Տիկին Արաքսիա, շատ լավ է, որ դուք այս ստորագրահավաքը անում եք, կամ այսպիսի գործերի մեջ եք, որ մենք կարող ենք, բայց մեզ կտան այդ հողերը։ Պետք է ուզենք որ տան, չէ՞։ Ինչպես պատասխանեց
բնական պատասխան ընտրել Արաքսյան, ինչպես պատասխան։ Ժողովրդական ասած։ Եթե զավակը լաց չլինի, մայրը կաթ չի տա։ Ահա այսպեսին է մեր իրավիճակը։ Բնական պայմաններ կան, նախանշաններ կան, հետևելով այդ բնական նախանշաններին ասեմ, մենք պետք է պայքարենք եւ պետք է հասնենք մեր նպատակին։ Սևրի դաշնագրով Վուդրո Վիլսոնի մեծ պետության մեծ կնիքով, խոշոր կնիքով այս հողերը մինչև այժմ պատկանում են մեզ։ Կարելի ասել Վանից մինչև Համշեն 103,599 քառակուսի կիլոմետր։ 1000 քառակուսի կիլոմետր։ 1000 քառակուսի կիլոմետր։ Իհարկե ժողովուրդը հարցնում է Արաքսյան, թե որտեղ կարող ենք ստորագրել այդ հարցը առաջի եթերում էլ հնչեց եւ այսօր պատրաստել ենք այդ Երբ Վահեի հետ առաջին անգամ ծանոթացա այստեղ մոտ 1 ամիս առաջ, եթե չեմ սխալվում, Արմեն ինձ զանգահարեց, ես արդեն այս հարցի մասին վաղուց գիտեի, մոտ 20 տարի առաջ, երբ այս հարցը կարծես վեր ելավ, եղան տարբեր խմբավորումներ, տարբեր մոտեցումներ, նախ որպես կորիզ մենք ինքներս պետք է հավաքվենք, մենք ինքներս իրարու պետք է հասկանանք, դառնանք մի կուռ ազգային կորիզ, եւ ամոթ մեզ, եթե մենք չկարողանանք ազգային մեր այդ գիտակցությամբ կարողանանք այս հարցը մեջտեղ բերել եւ հասցնել մեծ դուռ, ոչ թե այն մեծ դուռը, այս մեծ դուռը, եւ մեր ազգային պարտքը համարենք, որ սա մերն է ժողովուրդ, մենք պետք է սա, եթե ոչ հիմա վաղը 20 տարի, 30, 50 Արոնքեր նորից եմ կրկնում 100 տարի անց մենք այս հողերը պետք է հետ վերադարձնենք մեր եկող սերունդներին եւ եթե մենք այսօր տատերն ու պապերն ենք մենք չաշխատենք մեր թորներին ոչինչ չի հասնելու մեր հարուստ երկրից 10-ից 12000 տարի պատմություն ունեցող երկրից մեր ուզածը ինչ է մեծն Տիգրանի օրոք մեծն ծովից ծով Հայաստան առնվազն գոնե բոլոր օրենքներով մարդկային համաշխարհային ազգային բոլոր օրենքներով սա մեզ է պատկանում ահա այսպիսի մի Ես երևի ավելի շուտ փոխանցեմ Վահեին, Վահեն բացատրի սա։ Սա պետք է ստորագրենք ժողովուրդ։ Վահե բացատրեք ինձ։ Ուրեմն հարգելի հեռուստադիտողներ, հարգելի հայրենակիցներ, ստորագրահավաքը այս խնդրագրով դա քայլերից մեկն է, որ մենք առայժմ կատարում ենք։ Եվ ասեմ առաջի հաղորդումից հետո բազմաթիվ զանգահարողներ եղան եւ ոչ միայն հաղորդման ժամանակ եւ հաղորդումից հետո, այլ նույնիսկ հաջորդ օրերին ինձ զանգահարեցին եւ խնդրեցին, որ ես իրենց հասցնեմ այս խնդրագրի օրինակներից, որ իրենք կարողանան ստորագրել։ Ծեր կիներ, Տիկին Ռիտան, խնդրեց, ասեց, ես նույնիսկ իմ հարևաններին կհամոզեմ կստորագրեն։ Եվ ինքը պատրաստականություն հայտնեց։ Հարևանուհին եկավ, ինքը նույնպես խնդրեց, որ իրեն էլ հանձնեմ, ինքն էլ այդ ստորագրահավաքը անի։ Մարդիկ կան, որ նույնիսկ նվիրատվություն արեցին, մարդիկ կան, որ ասեցին նվիրատվություն, մեզ ինչի համար նվիրատվություն, որ բազմացնենք մեր Բացի բազմացնելուց քիչ առաջ ես ասում եի Արմենին, որ մենք հեռուստածրագրերի կարիք ունենք, որպեսզի կարողանանք մեր ժողովրդին պատմել այդ ուրիշ եղել։ Այո, ինչքան նվիրատվություններ ինչքան շատ լինեն, այնքան մեր աշխատանքները ավելի լավ կկազմակերպեն։ Հիմա ժողովուրդը պիտի ասել, քան նվիրատվություն ենք տալիս։ Սիրիահայքին էր փախստական, նոր եկել էր աշխատանք էր ճարել ինչ-որ խանութում, երբ որ ստորագրեց, սկսեց արտասվել։ Դա ինձ վրա մեծ տպավորություն թողեց եւ ես ուզում եմ մի քանիսի անունը այստեղ հնչեցնել, ովքեր նվիրատվություն եւ օգնության իրանց ձեռքը մեկնեցին։ Պողոս Չիլինգարյանը նվիրատվություն արեց եւ հանձնարարավ այ ստորագրահավաք անցկացնել։ Էդվարդ Պողոսյանը, Վարշավիր Աշոտը, Էկպլազայի Վարշավիրանոցը, Տիկին Ռիտան եւ մյուսները։ Մյուսների անունները ես չեմ հիշում, բայց նրանք էլ հենց տեղում, ասենք, այդ շրջապատում, որ մարդիկ կային, նրանց համոզեցին։ Հիմա մեր ստորագրավակ ինչպես պետք է անցկացնենք։ Մենք պետք է անցկացնենք մարդաշատ տեղերում։ Որտեղ են այդ մարդաշատ տեղերը, այգիները, ռեստորանները։ Կխնդրենք ձեզ, եթե դուք ինչ-որ միջոցառում ունեք, կնունք է, ծնունդ, հարսանիք, ուրեմն կանչեք մեզ, զանգահարեք մեզ եւ մենք կգանք այդտեղ մինչ ձեր միջոցառումը սկսել այդ աշխատանքները կկատարենք։ Մինչև մարդիկ սկսեն տեղավորել հենց գալու ժամանակ նրանք կարող են այդ ստորագրությունները դնել այս խնդրագրի տակ եւ նոր անցնել իրենց պարտականություններին։
Իմ ձայնը եթե զգում եք մի քիչ կտրված է, ես նախանցած օրը Ֆուտբոլի ֆուտբոլին էի մասնակցում եւ այնտեղ այո ես բացի ֆուտբոլ նայելուց նաեւ այդ աշխատանքն էի կատարում էի որովհետեւ մարդկանց բազմությունն եմ տեսել որովհետեւ այդ մարդկանց ես տնետուն չեմ կարող գտնել ես նրանց պետքա գտնեմ միայն այնտեղ որտեղ նրանք բազմա այո բազմամարդ տարածքներում եւ վաղը չեմ իսօրը նորից գնալու եմ մարզադաշտ եւ ավելի շուտ որպեսզի կարողանամ ինչքան կարող եմ ավելի շատ մարդկանց ներգրավել այս աշխատանքներին Նախ խոսենք այդ մասին թե ինչքան ստորագրահավաք մենք որ չափ է, այսինքն լիմիթը որ չափ է եւ հետո հավաքելուց հետո լիմիտ չկա ներկայացնելու սա ինչ ենք անելու միացյալ խոսենք այդ մասին Միացյալ Նահանգների կառավարությանը Միացյալ Նահանգների կառավարությունը դա վաղուց գիտի այս խնդրի համար որտեվ դեռ 12 թվականին ակադեմիկոս Լիվաշովը որ պրեզիդենտի տեխնացու էր Ռուսաստանում ինքը հրապարակավ հայտարարեց որ այժմ Սպիտակ տանը նայում են Արևմտյան Հայաստանի քարտեզը նա այդպես ելույթ ունեցավ եւ մենք մեր հանդիպումների արդյունքում նաեւ հանդիպել ենք կոնգրեսականներ Ադամ Շիֆի, Ֆրենկ Փալոնի, նախկին սպիկերի հետ, Ջուդի Չուի, Էշուի հետ եւ նրանք բոլորը տեղյակ են եւ նրանք խոստացել են որ այս խնդիրը կհաղորդեն իրենց կառավարությանը եւ կարծում եմ արդեն կառավարությունում տեղյակ են եւ եթե համացանցով էլ այս ստորագրահավաքը գնում է ուրեմն արդեն բոլոր տեսակի բոլոր կարգի կառույցները այս խնդրին տեղյակ են Վայժան ուրեմն մի բան էլ ավելացնեմ մեր հանրությունը թող իմանա մեր կառավարությունը արդեն իսկ դիմել է ամերիկյան կառավարությանը Արևմտյան Հայաստանի այո Արևմտյան Հայաստանի ժամանակավոր կառավարությունը դիմել է մտարանդի կառավարությունը Սպիտակ տանը այդ վճռի կոպին կրկնօրինակը մեզ տրամադրելու Սպիտակ տանը չէ դա գտնվում է կոնգրեսի գրադարանում այո եւ ես առայժմ դեռ չենք ստացել ես հարցում արեցի Ադամ Շիֆին որպեսզի Ադամ Շիֆի միջոցով իմանանք այդ պատասխանը ինչու է ձգձգվում առայժմ դեռ պատասխան չունենք Բայց հույսով ենք որ կստանանք երևի պարոն կոնգրեսմենը խիստ զբաղված են եւ ուրեմն առաջիկայում կստանանք եւ դրա մասին անպայման կհայտնենք ես ձեզ նաեւ կոչ եմ անում եկեք մարզադաշտ դուք գիտեք որ Սալվադորի հետ խաղը ուզում էին չեղյալ հայտարարել որովհետեւ բավական չափով տոմսեր չի վաճառել հիմա եթե դուք գաք մարզադաշտ ես ձեզ էլ կտեսնեմ մենք ձեզ էլ կտեսնենք եւ ձեզնից էլ այդ ստորագրությունները կվերցնենք խնդրում եմ համեցեք ստապ մենք զանգ ունենք եթե կարելի է երբ պատասխանենք այդ զանգին հա լսում ենք ձեզ դուք եթերում եք Ալո լսում ենք ձեզ Ողջույն ձեզ Դեդեվի ձեր հաղորդաշարին Գուզեմ սևոր ձեր ռացկորձը հրաշալի կորձ է և մեր թադը արդարթադ է ադհողերուն դերն ու դիրականը մենք ենք բայց ավելորդ հարցում ունի ձեզի կարծե որ մենք աս երկրի մեջ միացյալ նահանգներում մեջ պետք է քաղաքական ուժ դառնանք ըսկայուն քիրքերու վրա ունենանք մեր հայ տեխնատուները երեսփոխանները սենատները կոնգրեսմենները որպեսզի մեր աստղը արժև տանին որպեսզի ավելի փուրն ծևով գրնան պաշտպանել մեր թադը եւ արագ ծևով հարաճանա եւ մեր փապակներուն եւ իրականացումը դեղի ունենա մեր Թույլ կտաք պատասխանել ձեզ Թույլ տվեք պատասխանեմ ձեզ ուրեմն շատ լավ հարցադրում եք տալիս այո հարկավոր են մեզ տեսեք ոչ թե սա գովազդի կարգով նոր մեզանից մեկ ժամ առաջ Քրիս Շահինյանն էր այստեղ ներկայացել մեր տեխնացուն է սենատում առաջին մարտն է այս կարելի է ասել քանի տարվա մեջ 39 տարվա ընթացքում առաջինն է նա հայերից որ այդ պաշտոնին է գնում եւ ամբողջ հայության աջակցությունն է հարկավոր Քրիս Շահինյան հիշեք Իսկան մենք շատ ունենանք այդ կառավարական կառույցներում այնքան հայկական հարցը շատ ավելի արագ կլինի եւ այո իրոք մենք պետք է աշխատանք կատարենք այն կոնգրեսմենների հետ որոնք
հայանպաստ աշխատանք են վարում եւ այս հարցն էլ արծայցենք իրարից հետ միասին իրենց աջակցությունելով, բայց առաջի հերթին մենք ինքներս մեզ պետք է օգնենք։ Այո։ Այո, լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Խոսում են, չեմ կարող։ Դուք հեռուստացույցի ձայնը իջեցրեք, մեր հետ զրուցեք։ Okay, Ստորագրահավաքելու համար ավելի լավ չի լինի եկեղեցի շաբաթ-կիրակի Իհարկե, անշուշտ ցա ձևերից մեկն է, ոչ թե ավելի լավ կլինի, այլ ձևերից մեկն է, այո, մի տեղ մի վայր է, որ հստակեցությամբ մենք փաստորեն փորձում ենք անընդհատ հիշեցնել, կամ նրանք ովքեր չեն հետևում մեզ հիմա, կամ տեղյակ պահել, որ այսպիսի հարցեր կա, դուք ուրեմն մեզ կհանդիպեք եկեղեցու բակում, ուրախություններին, տխրություններին, մարզադաշտերում, ամենտեղ կհանդիպեք մեր մարդկանց, ովքեր ձեզ կմոտենան, զանգահարեք եւ եթե ունեք այդպիսի միջոցառում, զանգահարեք, մենք այդ թերթիկները կհասցնենք ձեզ, ինչքան հասանիք ունեք, կնուկ ունեք, նամակ ունեք, այդքան բան, շնորհակալություն։ Մեզ զանգահարեք, մեր TV-ը ինչ է, ինչպես կարող ենք այդտեղ կա 662 չէ, այո, դերում եք, լսում եմ ձեզ։ Այո։ Արմեն նախ, լսում եմ ձեզ։ Այո։ Հա, հարուտ ուրս։ Ալեզան, եթե դու կարող ես, արի իմ կոնկինյան գալիս կստորագրենք, ես մամաս ինքնին ենք, էդի բալը Վաշինգտոնով բրին սենատորը Բրավո։ Հասկացա, հարուտ, հիմա պատասխան։ Ես քո հասցեն հիշում եմ, հիշում եմ քո հասցեն, հիմա պատասխանում, նախ եւ առաջ Հարութ ջան, ուրեմն կապ չունի citizen եք Ամերիկայի թե Հայաստանի, կարևորը որ դուք հայ եք, հայ լինելն է եւ բացի դրանից մենք անցած հաղորդաշարում էլ նշեցինք, որ թե աֆրոամերիկացիները կարող են ստորագրել, թե ուզբեկները, թե ռուսները, ցանկացողներ, այսինքն բոլոր այն մարդիկ, ովքեր այս խնդրի հետ ծանոթ են եւ ցանկանում են, որ հայությունը այս հողերին տիրանա։ Մեկ զանգել վերցնենք երևի։ Այո։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Բարի շնորհակալություն ձեր գործի համար, ձեր ժամանակի համար, բայց մի միջոց գտնեք, մերով ուղարկեք, որ ավելի շատ մարդիկ ստորագրեն, գուցե հնարավոր լինի բոլոր հայերը մի տեղով հասկացած ես։ Քիչ առաջ մենք եթերից դուրս դրա մասին էինք խոսում։ Այո։ Եղավ, հասկացած ես, ուղղակի կներես, պարոն Մեսրոպյան, երբ ասում եք մեյլով, email-ի նկատի ունեք, թե ծրարներով, եթե ծրարներով, դա բավականին մեծ ծախսի հետ է կապված, ինչը մենք նոր ասենք, մենք ինքներս ֆինանսական աջակցության կարիք ունենք եւ եթե ցանկացողներ կունենան ինչ որ ձևով ֆինանսական աջակցություն ցույց տալ այս կառույցին, մենք շատ շնորհակալ կլինենք։ Ուրեմն մեզ ավելի հեշտ կլինի անհատներին 30 հատով, 100 հատով, 500 հատով այս թերթիկները տալ այդ միջոցառումները, ովքեր պատրաստ են օգնելու, դա ավելի հեշտ ձև կլինի, քան թե ասենք բոլորին տնենք, ճիշտ է, բոլորի հասցնենք, բացի դրանից նաև համացանցում կա, ստորագրահավաքը համացանցում էլ է կատարվում, Facebook-ում կա, այս խնդրագրի տակը դա նշված է, եւ մյուսները, ովքեր չեն հասցնի բլանկների վրա ստորագրել, կարող են համացանցով էլ այդ ստորագրահավաքը կազմակերպել։ Եվս մի զանգ վերցնենք, պարոն Մեսրոպյան։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Այո։ Այո, լսում ենք ձեզ։ Մեր հարց ունեմ։ Ես արդեն 10 օր է, որ իմ թղթերս ուղարկել եմ, իհարկե ռեջիստր չի մել է։ Եվ ուղարկան, որ ռեջիստր եմ եւ տեսեք ընտրության մասին է, սա ընտրությունների չի խոսում։ Կներեք, լսում ենք ձեզ, դուք եթերում եք, կներեք, որ ընդհատեցինք այն զանգը։ Արվեստը։ Այո։ Այո, բարև ձեզ։ Ասում մարզապետական կենտրոններ հաճախեք, բավականին ստորագրություններ կհավաքեք։ Այո, ճիշտ եք ասում, ես մոտեցել եմ մի առողջապահական կենտրոնի եւ այնտեղի ղեկավարությունը, չեմ ուզում եւ այնտեղի ղեկավարությունը մերժեց դա, ասելով, որ
իրավունք չունի այդպիսի տեղեկատվություն տա։ Այդտեղ հավաքում գրվում է խնդրագրի վրա ընդամենը հասցեն հեռախոսը եւ անուն ազգանուն։ Այսինքն այնպիսի ինֆորմացիա է, որ կյանքի ընթացքում 1000 տեղ այդ ինֆորմացիան գնում է եւ դա ոչ մեկին չի հետաքրքրում։ Այդ ինֆորմացիան, որ նշվում է այս թերթիկի վրա, դա միայն դուք եք տեսնում, սկի մենք ստորագրողներս չենք տեսնում, դա արդեն հավաքվում է մի պապկաների մեջ, որ պետք է արդեն հանձնվի կառավարությանը եւ կառավարությունը կնայեն թե չեն նայի, դա արդեն մեր խնդիրը չի, չնայած ուզում են նայեն, թող նայեն եւ նրանք կարող է ինչ-որ որոշակի մի երկու հատ հանեն եւ զանգահարեն, ասեն դուք արդյոք ստորագրել եք թե ոչ, բայց դա արդեն անհավանական է։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Հալո։ Այո։ Ալին։ Այո։ Դուք ուղղակի ես կարմին ջան։ Հաղորդաշարից հետո Զանգտոր Հարու ջան կասեմ քեզ էլի հիմա հստակ չեմ կարող ասել։ Հարու ջան։ Այո, այո։ Այո, կգամ։ Այո։ Եղավ Հարու ջան, կգամ։ Լսում եմ ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Hello։ Այո։ Լսում ենք ձեզ։ Ինձ եք խոսում։ Այո։ Մի քիչ արագ։ Ուզում հարցնել տեսեմ, ես 10 օր ռեջիստր չեղել։ Դեկին մենք ձեզ ասենք սա ընտրությունների մասին չի հաղորդաշարը, ընտրությունների վերաբերյալ դուք պետք է Քրիս Շահինյանի հետ կապնվեք, մենք դրա հետ այդ ընտրությունների առնչության հետ ոչ մի կապ չունենք, քանի որ ժամանակը շատ քիչ է մեզ մնացել, ուրեմն ընդհանուր գաղափարը հասկացաք ինչի համար է այս ստորագրահավաքը, այո կլինեն այս կամ այն տիպի կարծիքներ, դա մենք կաշխատենք այդ գաղափարախոսությունը հասցնել յուրաքանչյուր հային, առաջին հերթին մեր զավակները կարիք ունեն այս ամբողջ տեղեկատվության, որ մենք հողեր ունենք, որոնք կորցրել ենք եւ այսօր պահանջատեր ենք, որ այդ հողերին պետք է տեր կանգնենք։ Հողեր ունենք, այո։ Մենք պետք է տեր կանգնենք այդ ամեն ինչին։ Գործընթացը պետք է սկսվի, սկսված է այդ գործընթացը։ Այս հաղորդաշարը ոչ մեկինը չի, իմ հաղորդաշարը չի, սա ընդհանուր Արևմտյան Հայաստանի վտարանդի կառավարության հաղորդաշարն է։ Պարբերաբար դուք տեսնեք այլ падգամավորների եւ անակնկալի կգաք թե ովքեր են այս կառույցում падգամավորները այս կառավարության, անակնկալի ուղղակի կգաք։ Կրկին հորդորում եմ ձեզ միանալ ով ինչով կարող է։ Տեսեք անհատական 2-3 հոգու համար ուզում եք թահանգա գալ, մենք չենք զլնա կգնանք, բայց աջակիցներ են պետք, օգնություն է հարկավոր։ Մարդկային ուժը, մարդկային գերանքը կոտրի, այո։ Այս սկզբունքով պետք է շարժվենք։ Եվ հարկավոր չէ հորետես լինել, արդյոք կտան թե ոչ, ինչպես Արաքսին ասեց, մի բան խոսեմ, արագությամբ ասեմ, անգամ վերջերս 4 օրյա այս Արցախյան պատերազմից հետո Ռուսաստանի Դաշնության նախագահը, եթե լսել եք կամ հասկացել եք թե ինչ հայտարարեց մինչ այդ ներողություն, երբ որ ռուսական օդանավը խփեցին թուրքերը, կործանվեց եւ այլն։ Հայերը կգնանք ուզեն հողերը։ Այո, նա ասաց, որ Մասիս Արարատի շրջանը ամբողջովին 3 տարվա ժամանակ է մնացել, որ պայմանագրային ժամկետով հանձնված էր Թուրքիային։ Ես դա հիշում եմ, հայրս էր պատմում դեռ երկրորդ համաշխարհային պատերազմից հետո։ Փաստորեն 3 տարի հետո մենք այդ հողերին էլ կարող ենք տեր դառնալ։ Այո, պետք է աշխատենք դրա համար։ Պետք է աշխատենք, այո։ Ուրեմն Թուրքիայի մասնատումը սարերի հետևում չի, ամբողջ արևմտյան երկրները եւ Միացյալ Նահանգները այդ ուղղությամբ աշխատանքներ են տանում, որ Թուրքիային մասնատել։ Ես կարծում եմ այս գաղափարները ժամանակը շատ արագ է անցնում։ Ինչքան բաներ ենք խոսելու, չէ՞ դեռ, այո։ Եթերում կլինեք, դուք էլ մեր բոլոր այն падգամավորները, ովքեր կան կառույցում, հանրությունը կծանոթանա իրենց հետ եւ այս գաղափարները միայն ստորագրահավաքը չի, ծրագրերը շատ լայն են, մեծ են, մասշտաբային են։ Շատ բաներ ունենք պատմելու, շատ բաներ ունենք ասելու ձեզ։ Հանդիպենք ձեր հետ։ Առայժմ մաղթում ենք ձեզ լավ շաբաթ ունենաք, ինչպես Մեսրոպյանն ասեց, կհանդիպենք ֆուտբոլի դաշտում։ Մարզադաշտում։ Գոնե այնտեղ կստորագրենք եւ հաղթանակը անպայման եկեք։
Ստեսուն ձեզ Արևմտյան Հայաստանի հավաքական աշխարհի առաջնությունում 12-0 հաշվով հաղթել է Չագոս կղզիների հավաքականին։ Դա չճանաչված պետությունների աշխարհի առաջնությունն է։ 3 այո, վաղը միսօրը երկրորդ հանդիպումն է Աբխազիայի չճանաչված